Ողջույն հարգելի հեռուստադիտող։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում ազգային խոհանոցի վերաբերյալ հաղորդաշար է՝ Հայոց լեռների համը։ Մենք այսօր գտնվում ենք Լուսիկ Ագուլեցու տուն թանգանում եւ Արդ սրճարանում։ Արդ սրճարանի շեֆ խոհարար Տիկին Գոհարի հետ միասին այսօր մենք կպատրաստենք ազգային ճաշատեսակներից խաշլամա։ Ողջույն Տիկին Գոհար։ Այսօր համեղ կերակրատեսակ ենք պատրաստելու։ Այո։ Ես չգիտեմ ինչ որ մի հայ, որ չի սիրում խաշլամա, հա։ Այսպես մենք իրականում խաշլաման շատ ենք պատրաստում, հատկապես տոների ժամանակ, հա, մի քանի տեսակ իհարկե գոյություն ունի խաշլամայի, կա այնտեղ տոնական տիպի, ճակերտավոր, եթե կարելի իրեն ասել, եւ կա հոգեհացի խաշլամա, բոլորին շատ ծանոթ տարբերակը, եւ մի տարբերակ եւս, որը մատաղի խաշլաման է։ Մենք քիչ հետո կխոսենք արդեն դրանց տարբերությունների մասին։ Այսօր մենք ներկայացնելու ենք ազգային խոհանոցից խաշլամայի մի տեսակ, հա, որը հատուկ սոուսով է լինելու, այսպես նրբահամ, գինու եւ սև սալորաչիրի խառնուրդ է, հա, լինելու։ Այո, մի քիչ տարբերվում է մնացած խաշլամաներից յուրահատուկ բույրով։ Ուրեմն Տիկին Գոհար, նախապես մենք մի թեթև միսը խաշում ենք։ Այո, այո։ Հա, տավարի միսը, նշենք, որ տավարի մսով ենք պատրաստում խաշլաման։ Հետո կտրատելու ենք բանջարեղեն, այսինքն այստեղ մենք ունենք կարմիր, կանաչ եւ դեղին պղպեղներ, քաղցր, կծու պղպեղ ունենք, կանաչ եւ այստեղ ունենք պարեյ սող, որը նախատեսված է սոուսի համար, գազարը նախատեսված է իհարկե խաշլամայի համար, ունենք կիտրոն, որը սոուսի համար է եւ կանաչի գցելու ենք մսի հետ, որպեսզի այդ համը եռալու ընթացքում իրեն փոխանցի։ Այստեղ նաեւ ունենք սոուսի համար նախատեսված սև սալորաչիր, ունենք այստեղ ուրց, մշկնկույս, սխտոր, աղացած մեխակ, ունենք նաեւ թթվասեր, սերուցք, ձետ, կարմիր եւ սպիտակ գինիներ, կարմիր գինին օգտագործելու ենք սոուսի պատրաստման համար, սպիտակ գինին օգտագործելու ենք մենք արդեն ուրեմն խաշլամայի համար, հա։ Ունենք նաեւ մեղր։ Ունենք նաեւ մեղր, աղ եւ սև պղպեղ։ Այսքանը բավականաչափ շատ բաղադրատարեր են, կարծում եմ, որ մեր պատրաստած խաշլաման լինելու է չափից ավելի համեղ։ Անցնենք աշխատանքի եւ կտրատենք նախ եւ առաջ բանջարեղենը, ավելացնելով կիսախաշված մսի։ Այսպես միասին էֆի ու համը արդեն։ Ահա։ Սկսենք։ Կարևորություն կա ինչ որ ձև տալ, թե ոչ, երկար, հա։ Երկար կտրեք։ Բարի։ Քանի որ ես խոսեցի խաշլամայի ուրեմն տեսակների վերաբերյալ, այնտեղ նշեցի, որ մատաղը տարբերվում է սովորական խաշլամայից, որովհետև մատաղին ոչինչ չի ավելացվում, ոչ մի բանջարեղեն չի ավելացվում, որևիցե սոուս եւ այլն համեմունք չկա, միայն աղ է ավելացվում։ Իրականում մատաղի գաղափարը ոչ թե խնջույքն է կամ այն ինչ որ հիմա իրականացվում է շատերի կողմից, այլ գտասրտությունը եւ ողորմածությունը, որովհետև նախկինում մատաղ իրականացվում էր եւ այն բաժանվում էր հիմնականում աղքատներին, այսինքն դա ողորմություն տալու ձև էր, որը աստծո կողմից պետք է ընդունվեր։ Ասեմ, որ այժմ, երբ որ կենթանուն տանում են դեպի եկեղեցի այնտեղ օրհնելու, դա կլինի հավա, խաղաղ եւ այլն, դա չի կարելի իրականացնել այդպես, որովհետև հայ առաքելական եկեղեցին միայն օրհնում է աղը, որը լցվում է այն կենթանու բերանը, որին պետք է այսպես մատաղացու անել։ Իսկ գաղափարը հիմնականում նա է, որ աղը սրբացված է եւ այն պետք է աստվածային անեծքից մաքրի կենթանուն։ Այսպեսի հետաքրքիր պատմություն էր, հա, մատաղի վերաբերյալ։ Ես կարմիր պղպեղը կտրատեցի, ավելացնենք։ Կարծում եմ մեկ հատը բավական է, թե ամբողջը պետք է կտրատեմ։ Չէ, չէ, բավական է։ Մի հատ էլ ես դեղին եկ կտրատեմ արագ։ Տիկին Գոհար, իսկ դուք խաշլամա հիմնականում տանը ի՞նչ ձև եք պատրաստում։ Որ տարբերակին եք ավելի շատ միտված այդպես։ Ավելի շատ ավանդականը։ Ահա։ Խաշլաման պատրաստում եմ, նրանից հետո հնարավոր է նաև առանձին կարտոֆիլ։ Ինչպես բոլոր ընտանիքներում։ Նայած ինչի համար, ինչպես ասացիք, մատաղի համար ուրիշ ձևով, հավաքույտների ժամանակ ուրիշ։ Պահի ազդեցության տակ։ Ահա։ Ինձ կասեք պոմիդորը ինչ ձև կտրատեմ։ Հա։ Երկու շերտ բավական է, երկու երեք շերտ։ Ուղղակի մեծ այդպես կտրատեմ, հա, որպեսզի դրանք վրեն ինքը շատ չտրորվի։ Ահա։ Բավական է։
Կարծում եմ ամբողջությամբ չպետք է լցնենք, որովհետև պոմիդորը հատկություն ունի եւ միսը ուշ է եփվում, հա, եւ որ թվայնությունը շատ է լինում այդ պարագայում։ Ավելացեք աղը, սևի բառը։ Ահա։ Մի փոքր էլ աղ կավելացնենք, քանի որ նախապես մի փոքր մենք աղ ունենք արդեն մսի ջրի մեջ, կարծես թե վերջ, թե էլի բան ունենք։ Վերջ, ավելացնում ենք թթվասերը, սպիտակ գինով խառնած։ Ահա, սպիտակ գինի եւ թթվասերը իրար հետ միա խառնում ենք։ Այո։ Սա հետաքրքիր նրբություն է տալիս եւ կարծես թե գինին պետք է որ միսը հաճելի փափկություն հաղորդի, հա, մսին հաճելի փափկություն հաղորդի։ Շատ անու շատ է տալիս։ Ահա։ Լցնում ենք այս սոուսը, դնում ենք կրակին, միչեւ որ կհասկանանք, որ միսը եւ բանջարեղենը արդեն պատրաստ է։ Լցնենք սոուսը։ Այստեղ մենք շատ գեղեցիկ տեսարան ունենք, հարգելի հեռուստադիտող։ Կտեղափոխենք սա գազօջախին, կպատրաստվի, միչև որ մենք պատրաստենք սոուսը։ Միչև այնտեղ միսը գազօջախին կխաշվի, ավելի լավ վիճակում կդառնա, հա, պատրաստ վիճակում կդառնա, մենք հիմա կպատրաստենք սոուսը, հա, սոուսը, հատուկ սոուս։ Դուք կտրում եք սոխը, այո, հա, ես այստեղ եկեք այսպես անի, կավելացնեմ ձեթը, ու կավելացրեք, ընթացքում ես կավելացնեմ, հետո կավելացնենք այստեղ քերեմ սխտորը եւ մշկընկույզը։ Քիչ եմ անում տիկին գոհար։ Հա, քիչ։ Այսքանը բավական է։ Բավական է։ Մի փոքր այնքան որ համտալու համար։ Հետո նաև մշկընկույզը, լավ։ Հա, քիչ մշկընկույզը։ Ահա։ Սա էլ էսպես։ Կավելացնենք սև սալորաչիր։ Հիմնական բաղադրիչը իրա։ Ահա։ Սա կիսաթթվային եւ խաղցր համ է տալիս։ Այստեղ նաև կավելացնենք ուրցը, մի փոքր էսպես ձերքով։ Տարբերակով կանենք, հետո կավելացնենք մեղր, չէ՞։ Ահա, մի քիչ մեղր։ Կավելացնենք սերուցք։ Ահա։ Մեղրը ամբողջությամբ տիկին գոհար։ Չէ, քիչ ավելացրեք։ Մեկ գտար բավական է։ Ավելացրեք, ասեմ։ Ահա, բավական է, լավ է։ Ավելացրեցինք նաև մեկ թեյ գդալ մեղր, լիմոնի հյուր, մի քանի կաթի։ Ահա։ Եվ իհարկե վերջին բաղադրիչը կարմիր գինի։ Այո։ Եվ ավելացրեցինք մեխակի փոշի։ Աղ եւ սև բղբեղ անհրաժեշտ չի։ Չէ, անհրաժեշտ չի։ Հիմա Թավան տեղափոխում ենք գազօջախին, որպիսի սա կրակի վրա եփվի մի փոքր, եւ կտեսնենք այնտեղ ինչ վիճակում է գտնվում մեր խաշված միսը։ Կհանդիպենք քիչ հետո։ Արդեն խաշլաման պատրաստ է։ Կարևորը, որ խաշլաման մատուցվի շատ տակ-տակ։ Եվ սոուսը նույնպես ցանկալի է տակ-տակ վիճակում խաշլավայի վրա ավելացնենք։ Եվ մի փոքր էլ խաշլամայի հյութից վրան ավելացնում ենք, որպեսզի ավելի հյութալի լինի։ Հարգելի հեռուստադիտող, ես հիմա չեմ կարող բացատրել, թե ինչպեսի նրբաբույր, այսպես քիմքին հաճելի հոտ եմ ես զգում։ Խաշլաման է գալիս, տիկին գոհարը մոտեցնում է խաշլաման,
քանի որ պատրաստ է, ամբողջ ընթացակարգը դուք տեսաք, թե ինչպես մենք պատրաստեցինք, ինչպեսի ախորժելի տեսք ունի, սոուսով այսպես հագեցված, հա, մսի արգանակով մի քանի գդալ մենք վերջում ավելացնում ենք նաև մսի արգանակ, ուրեմն խաշլամայի վրա, կզարդարենք մի ճյուղ օրեգանոյով, այսպես, դե ինչ, բարի ախորժակ!